Սև արկղ հերոստա սերիալում անընդհատ կրկնում էինք, որ սցենարը շեղվել է հիմնական ուղուց, և Նանեն դարձել է գլխավոր հերոսուհի։ Իսկ այսօր Նանեն հեռացավ Հայաստանից, մեկնեց Սոչի ու բազմաթիվ հետևորդներ մեկնաբանություններ են գրում, որ արդեն կարոտում են Նանեին և տխրել են, որ նա հեռացել է։ Սակայն շտապենք բոլորիդ ուրախացնել, որ շուտով դրոն ու Աբոն թռիչք կունենան և կմեկնեն Սոչի, ու այնտեղ կհանդիպեն Նանեին, այսպիսով ստիպված չեք լինի երկար կարոտել։ Իսկ Աբոն որոշում է դրոին պատմել իր տեսածը, այսինքն ճշմարտությունը։ Նա ասում է, որ այն օրը եկել է իրենց տուն և տեսել է, թե ինչպես է Վահեն հարվածում Անիին, ու հետո հասկացել է, որ նրանք ավելին են, քան պարզապես ընկերներ։ Դրոն հունից դուրս է գալիս և միանգամից գնում է Վահեի հետ խոսելու։ Վահեն հիմա այնպես էլ շատ ծանր հոգեվիճակում է, հաշվի առնելով այն, որ նա հերթական անգամ տեսավ Անիին ու Արամին միասին, իսկ Տաթևն էլ հղի է ու չի կարող նրանից բաժանվել։ Նրան կարծես հենց այս հնարավորությունն էր պետք, որ նա անկեղծանար ու դրոյին պատմեր ամեն բան։ Չէ որ եթե այն օրը չլիներ Անիի սուտը, ապա Վահեն կասեր ամեն բան ու վերջապես կավարտեր այս ստերի շղթան։ Եվ ահա Վահեն որոշում է պատմել ճշմարտությունը։ Դրոն շոկի է ենթարկվում, գիտակցելով, որ այսքան ժամանակ ապրել է կեղծիքի մեջ, որ մի կողմից խապված է եղել իր երկու ամենահարազատ ընկերների և Արմինեի կողմից, իսկ հիմա էլ պարզվում է նաև հարազատ քրոջ կողմից։ Դրոն իրեն հիմարի կարգավիճակում է զգում ու շատ ծանր ապրումների մեջ է։ Ուստի նա գալիս է տուն և որոշում Անիի հետ հարցեր պարզել ու նախատել նրան, որ նման սխալ քայլի է գնացել և քանդել է ուրիշի ընտանիքը։ Անին արդեն շատ է զղջում ամեն բանի համար, սակայն արդեն շատ ուշ է, իսկ դրոն էլ հիասթափվել է քրոջից։ Հարգելի հետևորդներ, արդյոք կրկին ցանկանում եք Նանեին տեսնել հեռուստասերիալում, գրեք մեկնաբանություն։